Հարցը սուղումն եմ տարասկան կառավարման և ենթակառուցվածքի նախարար պարոն Գնել Սանոսյանին։ Հարգարժան պարոն Սանոսյան, բոլորիս աչքի առաջ Երևանում օր-օրի դժվարանում է երթևեկությունը, ծանրաբերված են փողոցները։ Իհարկե դրա համար գոյություն են տարբեր պատճառներ, տարբեր գործոններ, բայց ես երկու տարվա ընթացքում ուսումնասիրություն եմ կատարել այդ գործոններից մեկի հետ կապված։ Դա հետևյալն է։ Առաջին դասարան, երբ որ երեխաները ընդունվում են, պարոն Սանոսյան, դա արվում է էլեկտրոնային վիճակահանության սկզբունքով։ Վիճակահանությունը թե ինչ այդ վիճակաբան էլեկտրոնային գրանցման սկզբունքով։ Եվ հետևաբար այդ դեպքում իրավիճակներ է առաջանում, որ քաղաքի տարբեր մասերից, տարբեր մասեր երեխաները ստիպված են լինում գնալ դպրոց։ Եվ ծնողները, պապիկները, տատիկները առավոտյան և նաև կեսօրին, առավոտյան երեխաներին տանում են դպրոց, կեսօրին երեխաներին դպրոցից բերում են տուն։ Մոտավոր հաշվարկներով այսօր մոտ 3000-ից 4000 այդպիսի տեղաշարժ կա, օրական երկու անգամ, և մյուս տարի դա ավելանալու է։ Դուք ինչ եք կարծում, նպատակարմար կհամարեք արդյոք քննարկել ուսումնասիրել այս հարցը և անել անհրաժեշտ հետևություններ այս կապակցությամբ։ Հարցինք պատասխանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն պարոն Ավազյան հարցի համար։ Դուք ճիշտ եք նկատում, իսկապես ոչ միայն տարեստարի, այլ նույնիսկ օր-օրի Երևանում տրանսպորտային խնդիրները բարդանում են, և իհարկե դրա նախ առաջի, այսպես ասած, պատճառը նաև, որ ուղղակի քանակապես, ինչպես ամբողջ հանրապետությունում, մասնավորապես Երևանում ավտոմեքենաների քանակն է շատ մեծացել, իհարկե դա տարբեր պատճառներ ունի, ինչ վերաբերում է արվող քայլերին, դրանցից մեկը հնարավոր երթևեկության կարգավորումն է, որը և քաղաքապետարանը և ոստիկանության գործընկերները պարբերաբար կարծում եմ կնկատեք Երևանում բազմաթիվ տեղերում նոր գծանշումներ են արվում, նոր կարգավորումներ, նոր լուսացույցեր են դրվում, որպեսզի այն տեղերում, որտեղ առաջանում են նման խնդիրներ, նաև զսպեն։ Ինչ վերաբերում է դպրոցների շրջակայքում, իսկապես այդ խնդիրը կարծես նկատելի է, որոշակի ժամերի այդ կուտակումները կա, իսկ ընդհանուր մեծ մասշտաբով այս խնդրից ձերբազատվելու հարցում, կարծում եմ հատկապես կենտրոնի հետ կապված, հետևյալ քաղաքականությամբ ենք գնում կամ պիտի գնանք, հնարավորինս տրանսպորտային պարկը, ավտոբուսային պարկը ավելացնելն է, և հնարավորինս դժվարացնել ֆիզիկական մարդիկ իրենց մեքենաներով կենտրոնում հայտնվեն, այսինքն մենք ունենանք նորմալ պարկ, որպեսզի բոլորին կարողանանք ժամային գրաֆիկով սպասարկենք և դժվարեցնենք առիթ անառիթ քաղաքի կենտրոնում սեփական մեքենայով հայտնվելը, որը մենք ունենք և դա բերում է ձեր նշած բազմաթիվ խնդիրները։ Արձագանք պարոն Ղազարյան։ Պարոն Սանոսյան, ճիշտ է, շատ գործունեք կան իհարկե ձեր նշածներ նաև։ Ես նաև տեղյակ եմ ձեր աշխատանքի ռեժիմին, առավոտյան շուտ գալիս եք, ուշ գնում եք և խուսափում եք այդ խցանումներից։ Բայց հավատացնում եմ ձեզ, որ մենք այսօր գտնվում ենք բանի ռեժիմի մեջ, դպրոցական արձակուրդների ռեժիմի մեջ, և էյապես թեթևացած է երթևեկությունը, անցած շաբաթվա անմիջապես համեմատությամբ, և խնդրեմ հանձնարարեք ձեր աշխատակիցներին, թող ուսումնասիրեն այս երկու-երեք օրն է, և տեսնեք, որ այս երկու-երեք օրը էյապես թեթևալինելու, քան հաջորդ շաբաթ։ Այս գործոնը մենք հաշվի անելով ինչ-որ հարցեր լուծենք նաև, այդ իմաստով եմ ասում։ Համաձայն եմ ձեր հետ, էյապես կարծես բոլորս ենք այդ տարբերությունը զգացել, դպրոցներում արձակուրդը և քաղաքում երթևեկությունը էյապես բարելավել է, ինչ վերաբերում է երեխաների այդ գրանցման մեթոդին, կարծում եմ կրթության նախարարության գործընկերները պետք է նայել, բայց չգիտեմ, դա շատ աշխարհագրությունը փոխում է, թե չէ, ուղղակի ինձ թվում է, շատերը արդեն մեքենա ունեն և երեխաներին մեքենայով են դպրոց տանում, այդքան շրջաների միջև չէ տարբերությունը, ինչքան ուղղակի թեկուզ 500 մետր կամ 1 կիլոմետր երեխաներին չեն թողնում ոտքով գնան, մեքենայով են տանում, համապատասխան խնդիրներ առաջ։ Շնորհակալություն։